Վերջապես ես ժամանակ գտա նկարելու իմ նկարած նկարները։ Ես էլ իմ յասամանների նկարն է, որ շատ սիրում եմ ու շատերն էլ հավանում են այս նկարը, ով որ նայում է։ Բոլորը ասում են, որ լավ է ստացվել, չգիտեմ։ Ինձ էլ է դուր գալիս։ Մոտեցնեմ։ Աշնանային թեմայով է։ Այս տպավորությունն է, որ Yellowstone են գնացել։ Շատ սիրուն է։ Չգիտեմ լույսը ոնց է անում, երևում է լավ թե չէ։ Այս իմ աշնանային թեման է։ Շատ լավ դուրս է եկել նույնիսկ ծառի արտացոլանքը ջրի մեջ։ Հերվից շատ հետաքրքիր է երևում, մոտիկից չէի նկատել։ Քարերը ջրի ալիքները նույնիսկ դուրս են եկել, շատ սիրուն է ստացվել։ Կակաչներս կարմիր, նայեք։ Հաջորդ նկարը։ Դրանք իմ կարմիր կակաչներն են վազի մեջ, ծաղկամանի մեջ, դեռ ֆրեյմ չունեմ պատրաստի, բայց ֆրեյմի մեջ ավելի սիրուն կերևան, ռամկայի, հետո համապատասխան ֆրեյմ կոնը կվերցնեմ, մոտեցնեմ մի քիչ, ու հեռվից նայենք։ Այս իմ Վան Գոգի թեմաներն են։ Վան Գոգը երևի կզարմանար, որ տեսներ։ Ոչ թե ուրախությունից, այլ լխրելուց, բայց այսպես է ստացվել, չգիտեմ լավ է վատ է։ Վատ չի, հեռվից։ Մոտիկից, հեսա։ Այս իմ Վան Գոգյան կապույտ իրիսներն են։ Նկարեմ, մոտեցնեմ, նայեք։ Իմ արևածաղիկները։ Մոտեցնեմ։ Այս լույսի տակ ավելի լավ կա դուրս գա իմ նկարները, քան այդ բնական արևի պայծառ լույսի տակ։ Հիմա փորձեմ տեսնենք տարբերությունը։ Սա իմ արևածաղիկներն են։ Մոտեցնեմ, նայեք։ Շատ բնական է դուրս եկել, շատ սիրուն է։ Ինձ թվում է ես արդեն պատրաստ եմ պատկերասրահ ստեղծելու իմ նկարներով։ Այս իմ հրամաշկաներն են, երիցուկները։ Այս իմ երիցուկների
Դաշտն է նկարած, նայեք, մոտեցնեմ ավելի, որ շատ լավ է ստացվել։ Այս իմ առաջի աշխատանքն էր։ Սա իհարկե ներկով նկարված չի, սա ուլունքներով հավաքված է, մեկ-մեկ համարներով ուլունքներ էին, յուրաքանչյուր ուլունքը իր տեղը, հատուկ կտավի վրա սոսնձված, այդ ուլունքները հավաքվում է, կոչվում է diamond by number, ես էլ նայեք, ճապոնական թեմայով է, առաջին իմ աշխատանքն է եղել, որ ես անել եմ այս ուլունքներով, հատիկ ուլունքներով հավաքվում է այս նկարը։ Ես էլ իրար հետ նկարեմ, իհարկե տարբեր թեմաներ են, բայց բոլորն են նույն ոճով է պատրաստված, մի քիչ ապակին շոկ է տալիս, փայլում է։ Միասնական դնեմ, տեսեն մի կողմ։ Երկուսը արևածաղիկներն են իմ, շատ եմ սիրում ես արևածաղիկների թեման, սրանք երկուսը տարբեր ոճի աշխատանքներ են, մեկը վրձինով է նկարված է, այս մեկը այս մեկն էլ հատիկ ուլունքներով հավաքված է։ Սա երկուսը իրար հետ